նախախտեց իրենք արխիվից էկրանները որի համար ձեր համարը դիտեց կատաստրոֆա այն ճարժը բոլորս վարկագծի կանոնը խախտելու ընդհանրապես խնդիր չկա երբ ինձ դուք դատան եք մեռած ստախոսեմ ինչպես ստախոսեմ չեմ ձննել եք մեկ արդեն մետաղավորշիցը ցույց է տվել մեջը մետաղական ինչ վարկ եւ ցանկանում եք որ բացի չի բացի հրաժարվում է բուժարկության պահանջ եք արդեն ներկայացնում ճիշտ է հրաժարվում մենք մեր օրինական պահանջներն ենք ներկայացնում հիմա համաձայնեք թե չէ եւ ինչու եք Դույնի գալի։ Նա թույլ տվողը ես չեմ։ Փորձ արվեց մեր գործընկերներին խոզարկել, ինչը դրսևորվում էր զննության անվան տակ պայուսակները բացելու պահանջով, ինչը բնականաբար անթույլատրելի է եւ ինքը արդեն իսկ արտաքին միջամտությունն է։ Իսկ զննությունը խոզարկությունից տարբերում է հենց այդ միջամտության հանգամանքը։ Թող զննեն ինչքան ուզում են, եթե ունեն այդ կասկածները։ Բայց թող զննեն այնպես, ինչպես պիտի անցկացվի զննությունը, այսինքն արտաքին զննություն կամ սարքերի միջոցով զննություն։ Բացելու պահանջը անկախ նրանից դա պարտադրվում է առարկայի տիրոջը, թե մեկ այլ անձի կողմից է կատարվում։ Ինքը միևնույնն է խոզարկություն։ Այսինքն եթե սարքը ազդանշան է տալիս, որ երկաթ գազու ծակող էական չի, իրանք չեն։ Իհարկե ոչ, որովհետև ցանկացած պայուսակները, եթե նայեք, վերնարն է մետաղական իրեր, առնվազն ցեպերը մետաղից են։ Այս խնդիրը շատ հեշտ լուծելի է, շատ հեշտ։ Ու ինքը ընդհանրապես խնդիր չի։ Իրանք ունեն դատական դեպարտամենտը ունի բազմաթիվ սկաներ սարքեր։ Թող վերեն, ոնց որ ասենք, վերակնիչ դատարանումը կամ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկել ենք մենք այս մտածումը։ Սկաներ սարքի միջոցով անցկացում են կասկածելի իրքը, իզնից բարձաբանում կուզեն։ Ծայրահեղ դեպքում ցույց կտամ այդ իրքը կպրծի։ Բայց նույն դեպքը վերակնիչում էլ է եղել ձեր գործընկերների, էլի այնտեղ կա այդ սարքի, բայց այն նույն խնդիրը արդեն չգործածվեց։ Ինչը վկայությունն է այն մասին, որ այս խնդիրը արեստական է, եւ սա ինչ որ մեկի, չգիտեմ, սկզբունքի խնդիր է, բայց ես չեմ պատրաստվում որևէ մեկի կողմից կամայական մոտեցման հետևանքով իմ իրավունքները թույլտան ողորմնալ։ Նախորդ անգամ պայուսակների զնության հետ կապված վերացվեց խուզարկության, այսինքն պահանջեցին իրերը համել, ցույց տալ եւ բացի դրանից վերցնել։ Նախորդ դատական նիստին այդպես ծայրահեղ խոչընդոտ ես չստեղծեցի, նույնիսկ ջրի շիշը եւ այլն հանձնեցի, որպեսզի անվտանգության միջոցառումները այս լարված պայմաններում հնարավոր լինի իրականացնել, բայց այսօր, այսպես ասած, մի քայլ առաջ են գնացել իրենց գործողություններում եւ սկսեցին անձնական զնության պահանջ ներկայացնել։ Ես միտումնավոր պայուսակ չէի վերցրել, որպեսզի զերծանային խոսակցություններից եւ պահանջներից գործեի դահլիճ, բայց պահանջ ներկայացվեց այդ անձնական զննման սարքով սարքը մոտեցնելու, այդտեղ բազմաթիվ տղամարդիկ կան կանգնած եւ աշխատակիցներ եւ քաղաքացիներ, նախարարչինը օրենքով սահմանված պայմանը չի ապահովել, որ զննությունը իրականացվի հատուկ պայմաններով, եւ նաեւ ես գտնում եմ, որ դա մեր հաստատանական գործունեությանը անօրինական միջամտություն է, արհեստական խնդիրներ են ստեղծում, որպեսզի դատավարությունը տեղից իսկ բարդություն ունեցող ձգձգվի։ Շատ է գրկել, միշտի դեռ այս կան կարկադրի չկա, և ես իմ անձ հաստատող հաստատությունը տվեցի, և նրանք իրենց մոտ գրանցեցին, և ես մտա, այնտեղ ես մտնելու իմ նպատակը որն էր, որ ես այնտեղ հայտարարություն անեմ, թե իմ կոլեգաների նկատմամբ և ինձ թողնում են, իմ կոլեգաները ինչ են թողնում, խտրական վերաբերմունք է դրսևորվում։ Արեցիր հայտարարություն։ Այո, հայտարարությունը արեցի, եւ դատավորին հարց տվեցի, արդյոք ձեզ խուզարկել կամ զննել են, քանի որ եթե դատական կարգադրիչները ասում են, որ ցանկացած անձ, ով պետք է մոտոցի դալիճ, պետք է խուզարկության կամ զննության ենթարկվի, ապա նաեւ նախագահ դատավորը պետք է ենթարկվի, սակայն նախագահ դատավորը չլսեց եւ հեռացավ նիստերի դալիճից։ Հիմա նիստը ինչ է։ Հիմա նիստը, քանի որ որոշ փաստաբաններն են ճանապարհին ուշացել էին կամ ծանոթագիր չէին ստացել, մի ժամով ընդմիջում հայտարարվեց։ Սակայն մի ժամից հետո ես էլ երևի մեջ չեմ կարողանա մտնել, որտեղ իմ պայուսակը պետք է խուզարկեն կամ զննեն։